տեղի ունեցավ հերթական լյուստրացիան եւ բոլորը ականատես եղան, թե երիցս իրականում ով ինչքանով է ինքնուրույն, ով ինչքանով է քաղաքական, ով ինչքանով է երևանցու շահերը սպասարկում, բայց այդտեղ ոչ մի արտառոց կամ սենսացիոն բան չկա։ Հանրային ձայն խմբակցության այն ավագանու անդամները, ովքեր ապահովել են Տիգրան Ավինյանի ընտրությունը, այն ավագանու անդամները Հանրային ձայնի, ովքեր ապահովել են տրանսպորտի թանկացումը, կարմիր կետագծերի թանկացումը նախորդիվ, այս անգամ էլ նույն դիրքերից հանդես եկան, կամ մի պարզ բան, կամ թվաբանորեն եք վիժեցնում իշխանության բերած նախագիծը, կամ եթե ինչ-ինչ պատճառներով այս պարագայում օբյեկտիվորեն անհաղթահարելի պատճառներով թվաբանությունը չի թույլ տալիս, կա պարզ մեխանիզմ՝ չմասնակցել եւ չապահովել քվորում։ Հիմա եթե դու ոչ մի բանով կաշկանդված չես, կառավարելի չես, հաճախորդ չես, քո համար ինչ տարբերություն դեմ կքվեարկես, թե ընդդիմադիր մնացյալ ավագանիների հետ համերաշխ կբոյկոտես։ Եթե դու կաշկանդող բան չունես, ինչի՞ չես բոյկոտում։ Եթե դու պայմանավորվածություն չունես, եթե դու կառավարելի չես, ինչի՞ չես բոյկոտում։ Իրականությունը պարզ է, այսինքն քաղաքային իշխանությունը արդեն ոչ թե երկու, այլ երկուսուկես օֆիցիալ կոալիցիա ունի ու պետք չի սեթևեթել, պետք է պարզ այդ մասին հայտարարել եւ ոչ թե գալ ամբիոնից խոսել խանութներ փակելու եւ այլ թեմաներից։ Ինչ վերաբերում է այդ տրանսպորտի էպոպեային, կարմիր գծերին, դե այնքան է բազմիցս ասվել, որ ասում եք բան, ինչ որ քաղաքացիներ մեզ դիմում են։ 17,000 երևանցի ստորագրություն էր տվել, որ նիստ անեինք, ճողոպրեցիք դահլիճի, այդ մարդկանց կարծիքը ձեր համար հեչ։ Եթե դուք վստահ եք տրանսպորտի եւ կարմիր գծերի հետ կապված ձեր ասելիքի մեջ, ուզում է ավագանին բան անի, էլի, արտահերթ նիստ հրավիրեն 10 օրը մեկ, պիտի գաք նույն բանը անխոնջ կրկնեք, գնաք։ Այո, դուք երևանցուն դարձրել եք տուգանքի մատերիալ։ Ու այդ հասարակական կարգի պահպանության այդ հաստիքացուցակը, որ ավելացնում եք, աշխատավարձերը եւ այլ եւ այլը։ Ժողովուրդ ուզում է մի այդքան հաստիքացուցակ էլ մյուս նիստին բերեք։ Եթե շուրջ 850 վերգետնյա շարժակազմ ամեն օր շրջանառության մեջ, դուք հո 850 հսկող չեք պահելու առավոտից երեկո տրանսպորտի մեջ։ Կոչ ենք անում բոյկոտի, բոյկոտը աշխատում է, սկզբից ասում եք չի աշխատում։ Մեկ էլ սկսում եք բոյկոտի դեմ քայլեր անել։ Պառլամենտում գնում եք օրենքներ եք փոխել տալիս, որ դառնա քաղաքացին տուգանքի մատերիալ։ Մեկ էլ օրենսդրական փոփոխություններ եք անում, որ հնարավոր չլինի տեղական հանրաքվեի գնալ։ Ու արդյունքում ինչ ունենք։ Արդյունքում ունենք այն, որ դուք երևանցուն շարունակում եք տուգանել, բայց դուք փորձեք երեկոյան ժամը 18-ից հետո խոշոր կանգառներում կանգնել, տեսնել դուք, որ մտնեք տրանսպորտ, հնարավորություն կունենաք մոտենալ վալիդատորին եւ վճարել։ Այսինքն դուք ստեղծել եք օբյեկտիվ պայմաններ բոյկոտի համար, որ շատ դեպքերում մարդը ուզենա էլ չկարողանա վճարի։ Եվ դա հակաէվոլյուցիոն նոնսենս է։ Սկզբից ծառայության որակն են բարելավում, հետո նոր ծառայությունն են միգուցե թանկացնում։ Ասենք մի տարի շարունակ ասեցինք, թողեք մի տարի միասնական տոմսային համակարգը աշխատի, սեզոնային գործոններն էլ հաշվի առնելով վայրի վերումները, տեսնենք ֆիքսված թիվը ինչքան է Երևանում ուղևորաշրջանառության, հասույթը որքան է կազմում 100 դրամով, ծախսը որքան է, տարբերություն կա թե չկա, դոտացիայի կարիք կա թե չկա, եւ կայացրեք քաղաքական որոշում, եթե դա ինչ-որ փոքր գումար էր, մեր համոզմունքով պիտի չլիներ, բայց անգամ իսկ եթե լիներ, եթե դա փոքր գումար էր, 25 թվականի բյուջե 24 թվականի համեմատ շուրջ 40 միլիարդ դրամով ավելին էր։ Ու այդ որ հպարտությամբ ընդգծում եք, որ քաղաքի սեփական եկամուտները երկրաչափական պրոգրեսիայով աճում են։ Բայց այդ քաղաքի այդ եկամուտների մեջ սեփական տրանսպորտը սուբսիդավորելու փող չկա, բա ինչի համար փող կա։ Ասենք Էրեբունի Երևանը լինի, քեֆ ուրախություն կազմակերպենք, գնանք հրապարակում տենց լավ ժամանակ անցկացնենք, ամանորյա լույսերի տոնավան հրավառություն կազմակերպենք, չգիտեմ, տարբեր փառատոններ ֆինանսավորենք։ Մեկ էլ դե շինթույլտվություններ ա, բան ա, կբաժանենք, ինչքան փող եկավ, ով էլ չհասցնի, փողի դիմաց էլի կերկարաձգենք, թող քաղաքի էկոլոգիայի հերն էլ անիծվի։ Սիրելի երևանցիներ, շատ պարզ է իրականում, ով ինչ մոտիվացիա ունի, ով ինչ դիրեկտիվաներ ունի եւ որքանով է պատրաստ թե առաջիկա ընտրական գործընթացներին, թե առհասարակ այս շենքից դուրս գալուց հետո երևանցու աչքերին ուղիղ եւ շիտակ նայելու համար։